Մաքսը իր հետ վերել է, հեռախոսներից վերցրել են։ Հա, բնականաբար Նանեի զանգեր չկային, չէ՞։ Չկային։ Մեր լրատվամիջոցներին կխնդրեի, որպեսզի նրանք իրենց կեղծ տեղեկատվության համար ներողություն խնդրեին իմ ընտրյալից, որին ես շատ եմ սիրում։ Մանե, ես չեմ թողնի, որ դու գնաս։ Կամ գոնե ասա այն պայմանը, որի դեպքում թույլ կտաս քեզ օգնել։ Դա կարող է։ Նանեն Լեոյի մոտ էր։ Ի՞նչ։ Մտեք։